Առաջին անգամ Հայաստանում եւ միայն երկրի գլխավոր տոկ-շոուի եթերում կգործածվի Պոլիգրաֆ սարքը։ Մեր առաջին հերոսները կլինեն Արմանը եւ Մարիամը, ովքեր անցան այդ թեստերը։ Արդյունքները վերլուծվեցին եւ եզրակացությունը տրվեց ստի դետեկցիայի Մոսկովյան միջազգային ակադեմիայի կողմից։ Ձեր անունը Մարիամը։ Այո։ Դուք գտնվում եք ATV-ում։ Այո։ Ձեզ կուսությունի ձրկել է Արթուրը, մնալով մենակ Արմանի հետ։ Նա ձեզ բռնաբարել է, եղբայր Արմանին սեքսով զբաղվել առաջարկել եք։ Այս ստուգման ընթացքում մեզ ստել եք։ Ոչ, ես չեմ կարա տվյալ մարդուս հաճույք սարեմ, եթե դիմացինը զզվելի է։ Խուլիգանական շատ վատ դիսկեր է դնում, ինձ ստիպում է, որ նայեմ։ Ինքը ուժով արդեն իր անելիքը արել։ Ինքը հղիացել է։ Ես քեզ ախպեր եղել եմ։ Դու ինձ ի՞նչ ախպեր։ Ես ուզում քո սեփական երեխան քո բախտին արժանանա։ Արման, ինչի, ինչի համար։ Խոսամ էլի մի օր։ Ամենաանմեղ զոհը այդ քո մարդն է, որ դուք այդ տղուն չխղճացիք երկուսով։